Հուլիսի 29-ի ժամը 23:00-ից սկսած ՀՀ Զուհակաութային պաշտպանության ստորաբաժանումները կասեցրել են ՀՀ Գեղարքունիքի մարզում թշնամու ԱԹՍ-ների ՀՀ օդային տարածք ներթափանցելու հերթական փորձը։ ՀՀ ՀՈՊ-ը խոցել է Aerostar տիպի ԱԹՍ։ Դա իսրայելական անոթաչու է, որը արտադրվում է նաև Բաքվում։ Ռուսական, թուրքական և ադրբեջանական կողմերի համար այն ծառայում է որպես ընդհանուր հետախուզման և մարտական կառավարման կենտրոն, կանխավ հրադադարի միակ հավանական խախտող համարվող հայկական կողմի տեղաշարժերը հսկելու համար, հարյուրավոր կիլոմետր ճակատով և օպերատիվ խորությամբ։ Չմոռանանք, որ հրադադարի գոտին ներառում է նաև ՀՀ բոլոր սահմանային շրջանները, այսինքն Հայաստանի ռազմական կարողությանը անարգել և միանգամայն օրինական հիմքի վրա լրտեսում են միաժամանակ Ռուսաստանը, Թուրքիան և այսպես կոչված Ադրբեջանը։ Խտրական հիմքերով նման կենտրոնի ստեղծումը նոյեմբեր 9-ի հայտարարությամբ նախատեսված չէ։ Այն գործարկվել է ՌԴ և Թուրքիայի պաշտպանության նախարարների 2020 թվականի նոյեմբեր 11-ին ստորագրած սեպարատ հուշագրի հիման վրա։ Հայաստանը պետք է պահանջի փակել ԱԿՆԱ-ի ռուս-թուրքական կենտրոնը, որը դարձել է Հայաստանի դեմ ուղիղ ագրեսիայի օպերատիվ շտաբային միավոր։ ՀՀ օդային տարածք ԱԹՍ-ների ներխուժման պրակտիկան թույլ է տալիս պնդել, որ Երևանին պայմանագիր և արտատարածքային միջանցքներ պարտադրելու այն եղանակը, որ իրականացվում է սահմանների երկայնքով, կազմում է Հայաստանին հակադիր կողմերի վաղորոք համաձայնեցված ռազմաքաղաքական ծրագրի բաղադրիչ մաս։ Ծրագրի վերջին դրվագներից է Թուրքիայի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից իրավացի որակված 2021 թվականի հուլիսի 28-ի ագրեսիայի ակտը Գեղարքունիքի մարզի սահմանային դիրքերի ուղղությամբ, որը հանգեցրել է մարդկային կորուստների։ Միաժամանակ ռուսական կողմը հրաժարվել է դատապարտել ագրեսիայի այս ակտը։ ԱԿՆԱ-ի ռուս-թուրքական որջը վերջացնելուն զուգահեռ Երևանը պետք է քայլեր ձեռնարկի Մինսկի խմբի համանախագահ, ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի, ՆԱՏՕ-ի հոբ և հետախուզական կարողությունները ներգրավելու համար։ Հայաստանի դեմ ագրեսիան ծավալվելու է Բախման նոր օջախների ձևավորմամբ։ ՄԱԿ ԱԽ նախագահությանը հղած ՀՀ մշտական ներկայացուցչի նամակում շեշտվում է ՄԱԿ կանոնադրության 51-րդ հոդվածի համաձայն ՀՀ իրավունքը դիմել պաշտպանական գործողությունների։ Ղիամադդինլու բնակավայրից 4 կիլոմետր հարավ ծավալված ԱԿՆԱ-ի ռուս-թուրքական կենտրոնի ոչնչացումը ՀՀ տրամադրության տակ գտնվող միջոցներով ագրեսիայի ենթարկված երկրի օրինական պաշտպանության եղանակ է։ Օրինական թիրախ են նաև ՀՀ դեմ ագրեսիայի գործիք ԱԹՍ-ների կառավարման շարժական կայանքներն ու անձնակազմերը ԼՂՀ օկուպացված այլ տարածքների վրա։ ԱԿՆԱ կենտրոնը կամ պիտի վերացվի, կամ հրադադարի հսկողության նպատակով ընդունի հայկական 60 հոգանոց ջոկատ հետախուզման համապատասխան միջոցներով հանդերձ։ Ընտրությունը հաղթանակած եռյակինն է։ Նոյեմբերի 4-ին ժամը 17:00-ի մոտակայքում ադրբեջանական զորքը նոր գրոհ է սկսում Քարինտակ գյուղի հյուսիս-արևմտյան ուղությամբ։ Քարինտակում մնացել էր 3 գյուղացի։ Գյուղում մնալն արդեն վտանգավոր էր։ Քարինտակում մնացած գյուղացիները զինվորների հետ որոշում են դուրս գալ գյուղից։ Մարտերը գյուղում։ Քարինտակցիների ջոկատը սեպտեմբերի 29-ից Հադրութի շրջանում էր։ Հադրութից ջոկատը Քարինտակ է տեղափոխվել հոկտեմբերի 23-ին։ Հոկտեմբերի 27-ին թշնամին արդեն Քարինտակից ուղիղ գծով 4.5 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սղնախ գյուղի մերձակայքում էր։ Հոկտեմբերի 28-ին Շուշիում հրամանատարական կետում կայացած խորհրդակցությանը մասնակցել են նաև Քարինտակ համայնքի ղեկավար Մխիթար Արուշանյանը և գյուղի պաշտպանական ուժերի հրամանատար Արթուր Առաքելյանը։ Այդտեղ է եղել նաև ՀՀ պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Որոշվել է, որ Սղնախ և Քարինտակ գյուղերի մեջտեղում գտնվող Չախմախ կոչվող տեղամասում գտնվող զինվորականների հետ գյուղացիները պետք է կազմակերպեն պաշտպանությունը։ Խորհրդակցությունից հետո Արուշանյանն ու Առաքելյանը վերադարձել են գյուղ, ապա գնացել Չախմախ տեղամաս, որպեսզի որոշեն նոր դիրքերի տեղակայման վայրը։ Տեղ
վերադասնելուն պես հրետակոծություն է սկսվել։ Ձևավորվել էր պաշտպանական երկու գիծ։ Առաջնագծում մոբը և զինված ուժերի ստորաբաժանումն էին, իսկ պաշտպանական երկրորդ գծում գյուղացիներից կազմված ջոկատներ։ Առաջնագիծը գտնվում էր Սղնախ և Քարինտակ գյուղերի արանքում, Չախմախ կոչվող տեղամասում։ Երկրորդ գծի ջոկատը պետք է մնար գյուղում, որ եթե թշնամուն հաջողվեր շրջանցել պաշտպանական առաջին գիծը, գյուղացիները դիմավոր էին նրանց։ Թուրքերը մի քանի անգամ առաջնագծի վրա հարձակվել են, հետ ենք մղել։ Նոյեմբերի 2-ին հայկական կողմը նախատեսում էր հրետակոծություն իրականացնել, և որպեսզի մենք էլ չտուժեինք առաջնագծում գտնվող մոտ 300 հոգանոց զորամիավորման հետ, զինուժ և մոբ, գյուղից դուրս գալու հրաման ենք ստացել։ Ճանապարհն էլ էինք անցել, որովհետև սպասում էինք, որ մերոնք պիտի լավ ռմբակոծեն, բայց համարյա ոչ մի բան էլ չարեցին։ Հետո սպասում էինք, որ մեզ ասեն հետ դարեք, չասացին, մենք ինքներս հետ եկանք գյուղ, գյուղացիներին էլ կանչեցինք, զորքն էլ հետ եկավ, պատմում է Բաղդասար Բաղդասարյանը։ Նոյեմբերի 3-ին ողջ օրը գյուղը հրետակոծվում էր։ Նոյեմբերի 3-ի լույս 4-ի գիշերը թշնամուն արդեն հաջողվել էր մոտենալ Քարինտակի ծայրամասերին, գյուղը հրետակոծվում էր տարբեր կողմերից։ Նոյեմբերի 4-ի առավոտյան թշնամին հարձակում է նախաձեռնում գյուղի ներքևից, Սղնախ Քարինտակ ճանապարհի գյուղ մտնող հատվածից։ Այդտեղ գյուղի ջոկատի տղաներն էին գիծը պաշտպանում, առաջին գրոհը հետ են մղում, թշնամին չի կարողանում մտնել գյուղ, հետ է քաշվում, սկսում է նորից հրետակոծել Քարինտակի անկման օրը։ Նոյեմբերի 4-ին կեսօրից հետո աջթևի հյուսիսարևմտյան դիմացը պահող զորքն էլ նահանջեց, մոտ 250 հոգանոց, մոբն էլ։ հրամանատարին հարցրին, ինչի եք հելել, ասեց հրաման ենք ստացել, պիտի դուրս գանք գյուղից, գնդապետ Արմեն Բարխուդարյանն է հրաման տվել, որ այդ 250 հոգանոց մոբը դուրս գա, վերջին զորքն էր մեզնից բացի, մի երկու ժամ այդ տղաների մոտը սպահեցի, ձգձգեցի, որ դուրս չգան, չստացվեց, այդ գնդապետը զանգեց, ասաց, ինչի չես թողնում դուրս գան, սկզբից վախեցրի, որ չեմ թողնելու դուրս գան, բացատրեցի, որ պիտի մնան ստեղ, չստացվեց, գնդապետն ասեց, թող իրանք դուրս գան, ես ձեզ օգնություն ուղարկելու եմ, մինչև այսօր ուղարկում ա, առաջնագիծն արդեն միակողմանի էր դարձել, ձախթևը մնացել էր բաց, հյուսիսարևելյան հատվածը, հենց այդ ձախթևով էլ հարձակվեցին գյուղի վրա, արդեն մտել էին մեր գյուղի տարածք, վերհիշում է Բաղդասար Բաղդասարյանը։ Նոյեմբերի 4-ին կեսօրին գյուղից հանվել են պաշտպանական ուժերը, մոբը, մոտ 250 հոգի, դրանք տեղակայված էին Սղնախ գյուղից դեպի Քարինտակ գնացող ճանապարհի աջ կողմի արևելյան բարձունքներում, զորքը դուրս բերելուց հետո գյուղում մնացել է մոտ 50 հոգի, գյուղի ջոկատը և եղնիկներից բերված վաշտի մի մասը, նրանք հրաժարվել էին զորքի հետ նահանջել, գյուղացիները հետ են քաշվել գյուղի հարավ արևելյան, նախկին Մետաքսի ֆաբրիկայի մերձակայք մասից տեղափոխվել են հյուսիսարևմուտք, գյուղին նոր թաղամասի կողմում, գնդապետ Արմեն Բարխուդարյանի հրամանով մոբի ստորաբաժանումը դուրս է եկել գյուղից, նա Քարինտակի ջոկատի տղաներին ասել է, թե գյուղից դուրս գալու հրաման են ստացել, հետո իրենց օգնություն կուղարկեն, գյուղի ջոկատի մի մասը զորքի հետ նույնպես դուրս է եկել գյուղից, ժամը 17:00-ի մոտակայքում ադրբեջանցիները հարձակում են նախաձեռնել պաշտպանական աջթևի վրա, մարտը շարունակվել է, սկսել է մտնել թշնամին, դանդաղ փորձել է ուղակի մեջ վերցնել տղաների դիրքը, խոստացված օգնությունը չի եկել, Արմենը, Բաղդասարն ու Սեյրանն իրենց 3 ընկերների, որոնք մինչ Քարինտակ գալը սարուշենում էին, եղնիկների վաշտից մնացած զինվորների հետ մնացել են մենակ, Քարինտակցիները սկսել են քննարկել ինչ անել, կամ պետք է կռվեին, մինչև բոլորը զոհվեին, որովհետև թշնամին օգտագործում էր բոլոր տեսակի զինատեսակները, կամ պետք է նահանջեին, գրեթե բոլորը մինչև վերջ կռվելու կողմնակից էին, այսինքն զոհվելու, Բաղդասարը, որն ամենատարեցն էր և գյուղի ջոկատի հրամանատարի, Արթուր Առաքելյանի զոհվելուց հետո ինքն էր ղեկավարում ջոկատը, մի կողմ է քաշում գյուղացիներին և ասում, «Տղերք, մենք չենք կարող այս 18 տարեկան ներին թողնենք այստեղ զոհվեն, մենք հա, զոհվենք, բայց այս երեխաներին ոնց թողնենք այստեղ մնան»։ Բոլորը լուր էին, նրանք արդեն այդ զինվորների հետ ժամեր շարունակ մարտի մեջ էին ու գիտեին, որ նրանցից ոչ ոք չի նահանջի, Բաղդասարի հետ Արմենն ու Սեյրանը չեն համաձայնել, Բաղդասարին խնդրել են այնպես անել, որ վերջին ջոկատը գյուղից դուրս չգա, Բաղդասարն ասել է, որ իրենց ուժերն արդեն քիչ են թշնամուն կանգնեցնելու համար, և շուտով թշնամին շրջապատելու է իրենց իսկի
իրենք այդքան զինամթերք էլ չունեն։ Մարտը երկար չեն կարող շարունակել։ Բաղդասարի աչքերը ջրակալեցին, ասաց «Խնդրում եմ, վերես տղերքին հանենք ստեղից։ Ես իմ կյանքն ապրել եմ, բայց տղերքը, ախպորպես, արի էս տղերքին հանենք ստեղից»։ Ես ասում էի մեր գյուղ կյանքում թուրք չի մտել, ոնց թողնենք, պատմում է Արմենը։ Որոշել են նահանջել դեպի Շուշի։ Ժամը 21-ին հասել են Շուշիի մուտքի մոտ։ Եղնիկներից եկած Վաշտը մնացել է այդտեղ։ Իրենք իջել են Ստեփանակերտ։ Գիշերը մնացել են Արմենիա հյուրանոցում։ Զրույցի ընթացքում Արմենն ասաց՝ «Գյուղը հանձնեցինք, գիշերը մնացինք Արմենիա հյուրանոցում. Առավոտյան 57,000 դրամ ուզեցին 3 հոգու համար»։ Առավոտյան հյուրանոցի սրահում պատահաբար հանդիպել են փոխվարչապետ Տիգրան Ավինյանին։ Արմենի ընկերներից մեկը Մուշեղը, որ պատերազմին մասնակցելու համար Մոսկվայից էր եկել, վիճաբանության է բռնվել Տիգրան Ավինյանի հետ։ Ավինյանն ասել է, թե քարին տակը հայկական վերահսկողության տակ է։ Տիգրան Ավինյանին ես չէի էլ ճանաչում, Մուշեղն ասեց՝ փոխվարչապետն է, ասեց՝ տեսեք, ինչ է ասում։ Ասում է, քարին տակը մերոնց ձեռքին է։ Ես ասում եմ, չգիտեմ, մերոնց ասելով դու ում նկատի ունես, բայց գիշերը վերջինը մենք ենք քարին տակից դուրս եկել, որովհետև զորք չկար ու մենակ էինք։ Ոնց ես ասում, քարին տակը մերոնց ձեռքին է, պատմում է Արմենը։ Նոյեմբերի 5-ի երեկոյան Արմեն Պողոսյանը Սեյրանի ու մի քանի տղաների փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավար Վարակ Սիսեռյանի հետ գնացել են Շուշիի վերևից դիտարկել ժայռի տակ գտնվող Քարին տակի անցուդարձը։ Վարագը մի քանի ժամ նրանց հետ կռվել է հակառակորդի դեմ, հետո ասել է, որ պետք է գնա հանդիպման, որից հետո կգա և նորից կմիանա Արմենենց։ Սեյրանն ասում է, որ Վարագը Շուշիի քաղաքապետարան էր գնացել, հետո զանգահարել է տղաներին ու ասել, որ չի կարող վերադառնալ, քանի որ Շուշիում մարտեր են սկսվել։ Արմենի խոսքով գյուղում մոտ 40 ադրբեջանցի էր շրջում, մոտ 2 ժամ բարձունքից գնդացրով կրակել են նրանց ուղությամբ։ Երբ արդեն մութն ընկել է, մառախուղը ծածկել է գյուղը, տեսանելիությունը վատացել է։ Գյուղից Շուշի բարձրացող ժայռի վրայի արահետի տարբեր հատվածներում նրանք թակարդներ են տեղադրել, հետ եկել դիրքավորվել, ժամանակ առ ժամանակ առաջ են եկել կրակել արահետի ուղությամբ։ Ցերեկը ժայռի վրա տարբեր հատվածներում դիրքավորված զինվորներ են եղել։ Արմենը նրանց դիրքերի ուղությամբ գնացել է տեսել, որ դրանցում մարդ չկա, ձայն է տվել, գոռացել ոչ մի արձագանք։ Այդ տարածքում ոչ ոք չի եղել, մնացել են 5 հոգով։ Ժայռի վրայից տեսել են, որ ճանապարհով ադրբեջանական 4 մեքենայից կազմված ավտոշարասյունը գնում է դեպի Շուշի։ Արմենը սկսել է մեքենաների ուղությամբ անկանոն կրակոցներ արձակել, նրանց շեղելու համար։ Տղաները նրան ասել են, որ իրենց մենակ են թողել, Արմենը չի հավատացել։ Տղաներն առաջարկել են լքել բարձունքը, քանի որ նորմալ զենք չեն ունեցել, զինամթերքն էլ վերջանում էր։ Մառախուղը փակել է գյուղի տեսանելիությունը, տղաները ռադիո կապել չեն ունեցել։ Նրանցից մեկն Արմենին ասել է, որ հեռախոսով խոսել է ընկերոջ հետ, իրեն տեղեկացրել են, որ Շուշիում մարտեր են սկսվել։ Արմենը եւ 4 տղա իջել են բարձունքից, շարժվել դեպի Շուշի։